Խոստացված 79 F-16 գործանիշներից առաջին տասնյակը Ուկրաինայի մատակարարվել հուլիսի վերջին օրը, այս մասին գրում է The Economist, նշելով, որ մատակարարումները տեղի ունենում 1 տարի անց այն բանից հետո, երբ Բայդենի անկայուն վարչակազմը վերջապես կանաչ լույս տվեց իր ավելի նախանձախնդիր եվրոպացի դաշնակիցներին գործանիշներն ուղարկելու համար։ Մինչև 2024 թվականի վերջը Ուկրաինայի օդուժը պետք է թռչի նույն ամերիկյան արտադրության 20 գործանիշներով, Դանիայի և Նիդերլանդերի գլխավորած կոալիցիայի խոստացած մնացած F-16-ները խմբականակով կժամանեն 2025 թվականի ընթացքում։ Եվրոպայում ամերիկյան ուժերի նախկին հրամանատար Բեն Հոջեսի խոսքով, որին մեջբերում է հրատարակությունը հիասթափությունը, թե որքան ժամանակ է պահանջվել ինքնաթիռը Ուկրաինա հասցնելու համար, շատ մեծ է։ Նա նշում է, որ F-16-ների տրամադրման հետաձգման պատճառներից մեկը ուկրաինացի օդաչուների համար նախատեսված բավականաչափ ուսումնական կետերի ողորմելի բացակայությունն է։